Մենք այսօր խոսելու ենք Հանրապետությունում գրանցված եղանակային պայմաններից օդի ջերմաստիճանի, ինչպես նաև կանդրադառնանք հրդեհային անվտանգության հարցերին։ Խնդրեմ, պարոն Սուրենյան, երևի ձեզնից սկսենք, ներկայացնեք, թե նախ ինչպիսի ամառ ունեցանք այս տարի և եթե ունենք տվյալներ, օգոստոսը ինչպիսին է լինելու։ Ես կուզենայի համեմատական անցկացնել անցած տարվա ամռան հետ, այս տարի ամռանը դիտված հիդրոթերապանական պայմանները։ Եթե անցած տարի հունիսին օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում նորմայից բաց է եղել 1-2 աստիճանով, իսկ տեղումների քանակը ընդամենը կազմել է նորմայի 40-60%-ը, միայն լորիտավոր Շիրակ հատվածում նորմայի 100-150%-ը, ապա այս տարի հունիսին մենք ունեցել ենք ակտիվ ցիկլոնային գործունեություն, հանրապետության տարածքը հունիսի օրերի մեծ մասը գտնվել է սև ծովից ներթափանցած ցիկլոնների ազդեցության գոտում, ինչի արդյունքում օդի ամսական միջին ջերմաստիճանը եղել է նորմայի սահմաններում, այսինքն ուժեղ շոկեր չեն գրանցվել և տեղումների քանակը եղել է նորմայից զգալի ավել։ Հանրապետությունում ընդհանուր առմամբ կազմել է 100-120%-ը, իսկ Լոռիում, Տավուշում և Սյունիքում հատվածներ ունենք, որ կազմել է նույնիսկ նորմայի 300%-ը, այսինքն բազմամյա միջին արժեքից մոտ 3 անգամ ավելի շատ անձրևներ եղել։ Անցած տարվա հուլիսին օդի ամսական միջին ջերմաստիճանը կրկին նորմայից բարձր էր 1-2 աստիճանով, տեղումների քանակը խիստ սակավ էր, ընդամենը կազմել է նորմայի մոտ 20-30%-ը, իսկ Արարատյան դաշտում, Սյունիքի հովիտներում և հանրապետության մի շարք շրջաններում անցած տարի հուլիսին ընդհանրապես տեղումներ չեն գրանցվել։ Այս տարվա հուլիսը կրկին աչքի ընկավ ցիկլոնային պրոցեսների բուրըն շրջանառությամբ, նորից սև ծովի տարածքից ունեցանք բավականին առատ տեղումներ, տեղումների քանակը հանրապետության մեծ մասում եղել է նորմայի սահմաններում, իսկ հյուսիսային առանձին շրջաններում նույնիսկ տեղացել է նորմայի կրկնակի չափ տեղումներ։ Ամենաբարձր ջերմաստիճանը հուլիս ամսին Արարատյան դաշտում հասել է 38-39 աստիճանի, իսկ անցած տարի հուլիսին մենք ունեցել ենք մոտ 4-5 օր, երբ օդի ջերմաստիճանը Արարատյան դաշտում, այդ թվում նաև մայրաքաղաքում, տատանվել է 40-41 աստիճանի սահմաններում։ Անցած տարվա օգոստոսը կրկին շատ չոր էր, էլի Արարատյան դաշտում, Սյունիքի հովիտներում և հանրապետության մի շարք շրջաններում ունեցանք հատվածներ, որ ընդհանրապես անձրևներ չգրանցվեցին։ Նորից օդի ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր էր 1-2 աստիճանով և նորից Արարատյան դաշտում հասավ առանձին օրերի 40-41 աստիճանի, իսկ այս տարվա օգոստոսին երկուսի դրությամբ ընդամենը մի կետում են 40 աստիճան տաքություն ունեցել, դա Արարատուր ցածր հատվածն է, որտեղ հասավ մինչև +40 աստիճանի, և Վայոց ձորի ցածրադիր հատվածները, Արենի, Եղեգնաձոր և Հարակից բնակավայրերը, և ջերմաստիճանը հասավ մինչև 39 աստիճանի։ Տեղումների քանակը այս պահի դրությամբ հանրապետությունում ունենք շրջաններ, որ արդեն նորմայի 50-60%-ի չափով տեղումներ են գրանցել, մասնավորապես ուզում եմ նշել օգոստոսի 2-ի դեպքը, երբ Լոռի Տավուշ հատվածում գրանցվեցին տեղատարած անձրևներ խոշոր տրամաչափի կարկուտ։ Եվ այսօր մեր երկիրը օգոստոսի 4-ի դրությամբ նորից գտնվում է սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, այս պահի դրությամբ հանրապետության մի շարք շրջաններում առկա են հորդարատ անձրևներ, առավոտյան խիստ ինտենսիվ անձրևներ են գրանցվել Գավառի հատվածում, երբ 20 րոպեի ընթացքում դիտվել է մինչև 25 մմ տեղում, դա բավականին մեծ քանակություն է։ Ունենք նաև սառը օդի ներթափանցում հյուսիսարևմուտքից և երեկվա համեմատ օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում նվազել է մոտ 6-10 աստիճանով, եթե 3 Արարատյան դաշտում ջերմաստիճանը հասել է մինչև 38 աստիճանի, ապա այսօր սպասում ենք, որ ամենաբարձր ջերմաստիճանը և Երևանում, և Արարատյան դաշտում չի գերազանցի 32 աստիճանը։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ վերաբերվում է առաջիկա օրերի կանխատեսումներին, ապա պետք է ասեմ, որ նախ օգոստոսին սաստիկ շոքեր առանձնապես չեն կանխատեսվում, օդի ջերմաստիճանը կանխատեսված է ընդամենը 1 աստիճան կլիմական նորմայից բարձր, իսկ առաջիկա օրերին դե ասեցի, որ այսօր նվազել է, վաղը չունենք բարձրացում, օդի ջերմաստիճանը մի փոքր կբարձրանա 6-8 անգամ ժամանակահատվածում օգոստոսի, բայց ամեն դեպքում նույնիսկ հանրապետության ամենատաք հատվածներում, որը Սյունիքի հովիտներն է, Արարատյան դաշտն է, նրա նախալեռնային գոտին, Երևանը 38 աստիճանից
բարձր ջերմաստիճան այս պահի դրությամբ չի կանխատեսվում եւ պետք է ասեմ, որ բոլոր օրերին էլ հանրապետության առանձին շրջաններում, հատկապես երեկոյան ժամերին եւ գիշերը կունենանք ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Շեշտում եմ, ոչ համատարած առանձին շրջաններում եւ դրանք կկրեն երային բնույթ։ Իսկ այս զով պայմանները մինչեւ երբ կսարեն։ Մինչեւ օգոստոսի 5-ը ներառյալ, օգոստոսի 6-ից այդ ցիկլոնը, այսինքն այս սառոթային հոսանքները մի փոքր կնահանջեն նորից հյուսիս, եւ ջերմաստիճանը կսկսի բարձրանալ, բայց շեշտում եմ, սաստիկ շոքեր այս պահի դրությամբ, այսինքն 40-ին մոտ ջերմաստիճան հանրապետության ցածրադիր հատվածներում այս պահի դրությամբ չի կանխատեսվում։